Բատում շիշավիս ուղիս ճասպես դիվալիր ձել դբարգուշին մաղ ուրոբլիս տինաշը բերգլիս մուսիտալուրուտ ոլեջիս չարտվելի մոսեղլ բաճամ ձիներաշուլից անչրը ամերիկան ոլեջովթան էրտատ داوکاری چون این کمپوزیسیه بی رامو دنیم استانداردی شواست رولت چه میکولجی دم پس کولجی دم کاموییم موسیکوسه بی چه میبندی سر بی دا چه میپروفسوری دا اسیکون میوره کنسرتی با باتومیس شاویزیس فستیوال. I just performed with Bacha. Chris Bacha stand here to Davukari. He's just an instrument music osia. Now we watch him do jazz with some cowboys. That's really shameful. Bacha's a hit singer too. Legendary role music osia. Տավիս մողուսմենեն դղես բատումշի ամասախլա թիտար ձայրատրիստան շայութղով սորը դիսեստրը բատումշի ճաս պեստիլով թիտար մորիսալմըբիկ դիսմենտ։ Բատումշի կլավ սա պեստիվալու գանցղոբատ գեսուկա պեստիվալիս մեխութը դղիա գուշին կոնցերտի բերգլիս ունիվերստետից արմատելուլմա կարձոլմա մոստավլեմ բաճամ զինարաշումմա գախսնեշեմ ձեկի սենազիմ սոպլիոս էրտարտիս Սակարդովոշի ուկե մեոր էդվարդան մոխիպլու լիվարդ խենի այուդիտորիի, տարաչվեղ ուլեբրիմիմ սմենելիա, դեմանդել մա կոնցերտ մա շեսան իշտավա ճայարա, մագլոբատ խեն խոյլաս, մեոր էդած սիամովլեմի Հաչի խիպա, թինեիջերը բիսաղ որել բոպ մուսիկիս վարսկլավ դիջայից աբուս միսի դիսկոտեկած ուխել, բացում իս կորտև ձերը գույան խամեմ դեկ աղզել է շերմդեկի պեստիվոլմա կլուբ թայիք պայիպշի գադայինացվա կադա դիջայի լոջիկ Հացոս վիշեմդեգած ջուլիարդիս կոնսերվատորիս արմատեպուլի կարտվելի մոստավլեր բեկա գոչիաշվիլի թավիս վարշկլավուր սեկստետան էստատ դարսկեպա։ Իդմատ լոբա թիկրա մեջ էրդղսանա պեսիկո թիտած արդելի դա բատ